Եվգենի Օ անչապ։ Ձախ լատերալի գոտում համար 94 Դանուս Պատար ու 22 թիմի ավակ Գեղամարությունյան։ Տանգավոր գրոյեն կազմակերպել։ Արատ Արմենիայի ֆուտբոլիստները հենց մեկնարկում կարող էին։ Արատ Արմենիայի մեկնարկ փոխանցում է կատարում դեպի Տուգարան հրապարակ, հաղթում են երկրորդ հարկում։ Փոխանցում է կենտրոն Դուարտեի կողմից, հետևից փոխանցումի գոտում զբաղվելու է մրցակցի գրոնների կանդմամբ, ինչ դեռ Սաքի Շահինյանի պարտականությունները ցել այս ֆուտբոլիստը։ Մայլսոն դեպի Տուգարան հրապարակ ուղարկեց գնդակ Դուարտեն։ Կապս է տալիս մեկ ֆուտբոլիստի, կարելի է ձախ տեղափոխել։ Փրկեց Մաթևոսյանը։ Տարբերակներ ուներ գրոյի զարգացման համար, ամենաբարդ տարբերակներից մեկը օգտագործեց Արատ Արմենիայի ֆուտբոլիստը, բայց նույնիսկ այդպիսի իրավիճակում Մաթևոսյանը որոշակի խնդիրների առաջ կանգնեց, վտանգավոր է։ 23-րդ տուրում ևս 3 հանդիպում Տուգարան հրապարակ Ալբին Թերա կենտրոն էր ուղարկում գնդակը, սակայն այս խաղին Արարատ Արմենիա փոխանցում է կենտրոն, ետմից որոշել էր հենց այդպես արվածել, Լիմա հեռացրեց գնդակը։ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստերի մոտ որոշակի շտապողականություն է նկատվում, փոխանցում Դուարտեին, ասավ գնդակին, տանգավոր է, հարված և նորից Մաթևոսյանն է խաղի մեջ, ավելացնում է ճնշումը, դաթար է վեցնում Լիման, մինչև Ավանեսյանը կմոտենար, հետո տեղափոխում է Աչեզեր, Դուարտե և գնդակը դարպասում է Տուբանջո, հարված և գնդակը հայտնվում է։ Սոլոմոն Իմեուդոն է դուրս եկել խաղադաշտ, հենց մեկնարկում փոփոխություն է կատարել, նականում պաշտպանվում է, հարված դեպի դարպասը, Սյան լավն է փոխանցումը, Տուբանջո հարված և վերս, մեկը պումով խաղարկեցին, բայց իմ արագացում է կատարում Արատ Արմենիայի ֆուտբոլիստը, հարված 2-0, ուղղակի կատարեցին իմ Արատ Արմենիայի ֆուտբոլիստները, Կարարատը, Ավանեսյան անցկացնում է և դարպասապան է վերցնում, դաթար է վերցնում, փոխեց գրոյի ուղությունը, բայց Ավանեսյանը չի հասնում, Օտուբանջո կարելի է հաշիվը դարձնել 3-0, բայց որդ գոլին քան Նուան գոնե հաշվի տարբերությունը կրճատելու։ Փոխանցում ուղիղ դեպի դարվածում է, տանգավոր է Սանոգո, չկա 11 մետրանոց և Օտուբանջոն չի կարողանում գրավել դարպասը, ֆուտբոլիստները հսկական առավելություն ունեն հարված դարպասին, փոխանցում երկրորդ հարկում էլ հաղթում են, ձախ եզրով են գրում Մայլսոն, տանգավոր է 3-0, Զաքարիա Սանոգո, Ավանեսյան Տուգարան հրապարակում է, ազվադեպ գրողներից մեկը Նուայի, լավն է շարունակությունը, վտանգավոր է և դարպասապա գնդակի Նուան ուղակի վազում է, փոխանցում է կենտրոն, ավելի շատ հարված երնման